հարցնել էր, ես ժամանել եմ այն հատված, որտեղի մասին եղել է պաշտոնական հաղորդակցություն այսօր։ Հեռու չեմ տեղից, աշխատեմ ավելի մանրամասն օրվա ընթացքում մանրամասն հասկանալ ինչ է կարող, որպես տեսնում եք ծառերը հարցակում է գործել մեր մարտական դիրքերից հենակետերից մեկի վրա, կարողացել է վերցնել դիրքը, բայց շուտով նրանք հերոսական պայքար են մղել, եւ ինչպես հետո պարզվել է, մինչեւ վերջին փամփուշտը կռվել են տվերքը։ 3 զոհ ունենք, 3 հերոս, նաեւ կան վիրավորներ, որոնք կարողացել են մարտերով մի կերպ անցնել հարակից դիրքերը։ Շատ կարճ ժամանակում հրամանատարությունը գործելով շատ օպերատիվ, ասեմ որ սերժանտի դիրքի ավակից սկսած, վաշտի գումարտակի բոլոր օղակի հրամանատարներով, բանակային կորպուսի հրամանատարությունով եւ զինվաճուրի ծրագրային ղեկավարությունով գործում են շատ համակարգ, շատ հաստատ չեն թողել ուշքի գա ընդհանրապես, շատ արագ հակահարձակումը կատարվել է, դիրքը վերականգնվել է եւ ինչպես պարզվել է, դիրքում մեր հերոսացած 3 տղաների զենքերի մեջ չի եղել ոչ մի փամփուշ, մինչև վերջի փամփուշը տվերքը կռվել է։ Մնացածի մասով ընթացքում խոսենք, ուղղակի խնդրում եմ բոլորիդ, այսպիսի պահերին մի կողմ թողենք մեր բոլոր ապելությունները, նենգությունները, ինչերը, որոնք մենք չեն հասկացել։ Ձեր շատ հաճախ մոլորությունները, սխալ պատկերացումները պատերազմի մասին, հաղթելու մասին, պարտվելու մասին, ամեն ինչի մասին խոսենք ժամանակին, բայց այսպիսի ծանր իրավիճակներում պետք չի, որ մեկս մյուսիս այսպես թույններ շնչենք։ Թշնամին նենգ է, հանգիստ չէ ոչ մի ուղությունում։ Վերջին օրերին դուք գիտեք, այս ուղղությամբ անդադար լարումներ էին լինում, եւ պետք է նորից ասեմ հրամանատարության համարձակ գործողությունների մասին, ընդհանրապես վերջին այս շրջանում բանակային կորպուսի հետ։ Ես հատուկ որևէ մեկի, ասենք, թանկությունը չեմ փոխանցում, ես իմ տպավորությունը ասացի մասին խոսենք։ Աստված պահապան մեր պետությանը, մեր զինվաճուրին, մեր բանակին, փառք մեր տղերքին։